Лили ханы взял. Андражешь-то. Мире ханы сори. Мезан. Менгет поханцэнг. Чишмартуцны иранц. Иранц кабэнг. Вот и мэрэ. Аль кабэнг чишмартуцан хэт. Дай е верстаган мэрашаданга. Кабви ерехан. Абидарани хэт. Кабви ерехан. Хаватки хэт. Кабви ерехан. Христос кянки хэт. Կապվի երեխա։ Այս աշխարհը չպետք է փոխվի։ Մենք պետք է փոխվենք։ Մեղքի նկատմամբ, աշխարհի նկատմամբ, ցանկությունների նկատմամբ, աշխարհը պետք է պատկանվի։ Գված ամբողջ աշխարհը չարի մեջն է։ Պետք է գնալով ավելի ու ավելի սաստկանա դեռ։ Աստված գիտի, ինչ օրը դրպի կան քուրեր եղբաներ։ Մենք զորով են չենք կարող երեխա պահենք։ Չեն կարա իրանց մեջի փոխանցված կյանքը պիտի պահի իրենց։ Իրանց մեջի աստուխոս նկատմամբ հավատը պիտի պահի քույրեր եղբայրներ։ Ես պատ կարճ օրինակ դեմ իմ կյանքից, չեմ պարզում ինձանից չի, սրանից չի, այլ աստու առած գործը ուզում ցույց տամ։ Եվ էլ եմ ասել, չգիտեմ, բանակ գնացի, երեխա տղա է, ինչ է, հալածված է, զվարճ, եղտված։ Մեզ ամեն կյակի տանում էին կինո նայելու։ Ամեն կյակի տանին մեզի կինո նայելու։ Եթե չէի շտապում, որ նստեի, առաջ կնայի, որ դե կնայի, ես տնում էի, որ թողան նստեն, նան մեզ չաղնի պղայի էի գտնում, միշ զարով էլի, ու է հետևը մտնեի, որ ինչկամ ատեմում կինոնի, երկու ժամ, ժամուկս ինչկամ, գլուխս կախ է տղայ դեպիս, թե այդ կամ աղորդեի մինչով էր պրզներ այդ ամենը։ Չի չէ կամ ասիտ չի կանել, թե պապան դեղ է, մաման դեղ է, այո Հիսուս տեր այնտեղ, քո մեջ, քո ներքին Գեթսեմանիում, արտաքին աշխարհը չի կարող խալխապի, թե քո մեջ այդ Գեթսեմանի կա, Քրիստոս կյանքի ծարավը, փապակը կա, 18-ական երեխա է մեղա։ Ես լավն եմ եղել, ձերպես բան։ Դա քո մեջի ընտրությունն է, դա քո մեջի հավատն է, Քրիստոսի նկատմամբ ունեցած, որ որպես կյանք արտահայտվում է քեզանից։ Դի գիտնաս ճշմարտությունը, նա քեզ ազատ պիտի անի, քուրեր եղբայրներ, լուրջ բան է հավատը, շատ լուրջ բան։ Շատ անկեղծ նվիրել է պետք հավատքին, տրվել է պետք հավատքին, նվիրալներ են պետք հավատքինը կանմամբ։ Քուրեր եղբայրներ ջան, ոնց մեկը Տիմոթեոսն էր, Տիմոթեոս, դու տես դու մանգուց ի վեր Սուրբ Գրքերը գիտես, և ասում է, և բոլոր գիրքը աստծո շունչն է, և օգտակար է սովորացնելու, հանդիմանելու, շիտկելու և արտադրության խրատելու համար, որպես է աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերին պատրաստված։ Այս Սուրբ Գիրքը, ամենակարևորը, մարդ չի կարանի, ոչ ոք չի կարանի, մարդու մեջ աստծային կյանքն աճեցնողը, աստծային կյանքին հաղորդանողը, աստծային կյանքի քո մեջ բրոքողը, այո, աբեդարանն է, աստծո հոգևորը։ Դու ինչքան կուզես երեխային մանադարձա մեր երեխեքին, օ, դժվար է, դժվար է, դժվար է, շատ դժվար է։ Ես երեխեքին է, որ ճամբարից աշ չեն փակում, այսինքն ամեն անգամ գալիս են, հայցի մերան ճամպեկը նույս ճանապարներ են դարել, նույս ճանապարներ է դարել, մեծացան, անդեր ճամպարում կա հինգ աստացել, քնություներից, երազան ծեղել, հայց իրան ճանապարներ ու ճանապարներ դարձան։ Եակե լավները կա, ես չեմ ասում, լավը չի եղե, ոչինչ չի արա, շատ մեծ բան է եղել ճամպար, շատ լավ երեխաներ կա, բայց նաև սա էլ կա փոքր։ Ինչի, չի մենք նա նույն բան խրատեցինք, նա նույն բան խրատեցինք,
Այն դավիշման ընդրես, դավիշման ընդրես։ Նա մեջ Հիսուսը ուրիշ է, նա մեջ Հիսուսը գրել ուրիշ է։ Ուրել եղմանով չա։ Հավատի կյանքը, աստական կյանքը, ծնող, նա դա դու պտե ապրիս։ Նա դու պտե ընդրես ճշմարտությունը, դու պտի ճանաչես քո պաշտամունքին, դու քո մեջ այդ կյանքը փոխվի, դու քո մեջ այդ կյանքը գա, երեխա տենա քո մեջ, իմ մեջ այդ ամեն բանը, տենա։ Դեր եղբանը ջան, շատ անդարժեշտ է մենք որպես Աստու մարդիկ, եկեղեցու անդամներ, մեր մեջ պետք է նորոգվի այս կյանքը, նորոգվի Քրիստոս կյանքը։ Նա ինչքան մեղք են հրաները, ինչքան մեղք էին, այդքան կարստոր, եվ որ կարտենքությոս լխում, ես կուզ Հովհանես ուզ բրուզ մադուկ լավ պրպրեք, լավ պրպրեք։ Նա կաղթե մեր հայրը Աբրահամնա, եվ այլ, եվ այլ, եվ այլ, եվ այլը, մենք թտպատվել ենք, այս այն, այս ասպեր, իստ ասպեր, ձեր հայրը, ինչ է Աբրահամ, ձեր հայրը ներ Աբրահամը, դուք ինձ եք սիրեք, բայց դուք ինձ ուզում եք սպանեք, դու ձեր հորից սատանայց, նա բաղծակ է կկատել, բայց դրանք հրաների, ասոր ժողովուրդ ներ կոչքով, մանկուց իվեր նրանք հրաները եղեն, դրեր եղպանել, նան ոտե արտաքին պատություն է բանը, այլ ունեսի պատություն է բանը, ոտե արտաքինով է նան պարսան, նան պարսան արտաքինն է, արտաքին, արտաքին, արտաքին պաշտամունք, արտաքին, չի կարի հին մարդուն հավատացյալ դարձնել, նա չի կարա հին մարդը հավատացյալ, դու նան չէ կար կրտես դարնա հավատացյալ, նա տեղը գողգոտանա, պիտի մերնի հին մարդ, նա տեղը գողգոտանա, դի նոր կյանքը գա քո մեջ, հի մեջ, դի Քրիստոս նոր կյանքը գա մե մեջ, դի մեր հոգի թլպատվի, մենք առանձնանանք, երեկ անոնց մեջից ու զացեցեք ասմետերը, պիս պանի մի դիպչեք, ամեն դարյուրում աստված երաժորդը առասնացել է, դուրս է հնա աստված երաժորդին, ամեն դարերում, ամեն ժամանակներում, հետ իննուքոմն է, առասնանաս աստու համար, և առասնացունես աստու համար քո երեխաների, աստու իմ աստության, աստու օգնության, խնդրի իմ աստու որտեր դու ինձ իմ աստություն, ոնց խոսամ իմ երեխեքի հետ, դու ինձ լեզու բերան, ոնց խոսեմ, ոնց վարվեմ, դեր աստված, դեր աստված, դու ինձ կարողություն, հուրեր եղբաներ, հանգիշ չի, որնակ երկու բույս որնակ եմ գերում, նին հողի մեջ, երկու բույս ադրում, եվ ես ուզում եմ պամիտոր տնեմ հողի մեջ, ինքան դժվարա պամիտորը աճում, մոլախոնը վրատալիս, մրջումները, տարպեցակ կենտանուներ, սրսկում եմ, զորվեն աճում, չի ստատում, ջրում եմ, պահապանում եմ, հսկում եմ, բայց կամ մեկ այլ մոլախոտ բույսը, իսան ոչ սրսկում եմ, ոչ ջրում եմ, որտե եմ ընում, ընդեր դրժեղ աջումը, դյա պետ չի տերկաննել, եսի աջումը, ինչի համար, սա իրա բնականնը, իրա բնական ծիննը, բնական վայրնը, սա է ոտար ուզում է գա այստեղ աջի, և այստերի բոլոր կյանքը, բոլոր եղացը վրա են տալիս, համազան չեն այդ եղացը, որ սա աչի իրանց մեջ, մենք այդ հողն ենք, եքին բնության մեջ, ասոտ որպես մեր մեջ իրա կյանքի սեր մծամի, իրա պարավոր կյանքը տնի, քուրեր եղբաներ, և մեր մեջի բնությունը, մեղքի բնությունը պատրաստում է, համազան չի, այսօր այսպես ես մտածում, վաղ այնպես, տրիվա, տրիվ, տրիվա, քուրեր եղբաներ,
Օգնիած փոստես։ Ձեզ եկած յուրաքանչյուրիս ինձ քեզ եւ ճունձուն շատ եկածնեմ, ես ունեմ դամ ավարդի, ինչ եմ ես պետք երեխան։ Ինչ է ինձ քեզ պետք։ Այս ամեն բանի մեջ մեր դուրսն եմ դիմեն կայացնեմ։ Դե հաստատվենք ճշմարտության մեջ։ Ճանաչելով ճշմարտությունը, դառնա հավատն է մեջ աբեդարանը, ինչ որ եղբան ասեց, սանքնի բոլորը հավատքից կդառնի։ Ոդե մարդկային դաստագությունից, այլ հոգևոր դաստագությունից հավատի կարուսը դառնան մեջ եւ մեր երեխաների մեջ։ Հավատի կարուս։ Հավատի հիմքի վրա երեխա չնայի այդ զիբիլը, դու չնայես, կամ իմանաս ոնա օգուտը, օգուտը վերցես վնասին, ախտին չմոտիկանաս։ Հավատքից առաջ կա հավատ դառնեք ամենը եւ նի գործակից իմ ու քո մեջ սուրտ հոգի։ Դրանք այսպես եւ ես ասից վեց օգուտում շված այսպես։ Վեցի տարի։ Ալ ասկետեր եղբայրներս, նաեւ քույրերս, զորացեք դյորշմով, անոր զորության կարողությունով, ձևա հաքեք Աստծո սպառազինությունը, որ ձեզ կարող լակ սատանայի հնարքներին դեմ դնել։ Նա ունի մոտ 6 հազարավոր փորձական։ Իսկ առանց Սուրբ Օգու զորության, առանց նրա իմաստության, առանց նրա առաջնորդության, նրա կարողության, մարդկանց հնարքները չեն կարող գիտեմ, այստեղ ախնդը չեմ ասա, չգիտեմ, չեմ հիշում։ Այս տարի հետագիմար բան եղավ ինձ հետ, շատ հետաքրքիր բան եղավ, չգիտեմ, ասեմ, չեմ ասա, չի եվ ինչ եմ եղել։ Մի 4 ամիս, 5 ամիս կա, չէ՞ չեն եղել այստեղ։ Ուրեմն մի դակի բան եղավ ինձ հետ այս տարի, տանը քնած էի, քնած ժամանակս, ցավից արտացա, ուրեմն տեսա մի ասես խավարի իշխանություն կար ու վրա իմ դիմացս։ Եթե տեսա, ու դե սատանա տեսա, ու դե հարուհատ էին, միլիոնատ էին, տեսա այդ խավարի իշխանությունը, տեսա, աչքես բաց եղել ամեն բանի, ասում եմ, աչքես բաց, քնած չեմ եղել։ Տեսա ինձ շատ նվաստ, շատ խեղճ, դրա դեմը, ինքան խեղճ էի, անկարող, բայց տեսս կար, Սենդեսը դուրս եկավ այդ խոսքը, ասի ես պատկանում եմ Հիսուսին, ես դրա այրան գինն եմ ասեցի, ասի նայա ասե, նայա ասե, ու այդ իշխանությունը չէ հեռանում ինձանից, այդ ինձ զորավոր իշխանություն էր, այդ ինձ զորություն կարգ ու երեխաներ, այդ դիվական աշխարհը, մեկ էլ տեսա, տեսա Սուրբ Օգուն տեսա, ձեզ նոր բան եմ ասում, տեսա Սուրբ Փոքուն, որ դուրս եկավ, ինձ առավ, յաթիգուկին առավ ինձ, ու դուրս եկավ այդ խավարի դեմ պատերազմելու, գուրեր եղբաներ, այդ ինչ պատերազմվար է Սուրբ Փոքին, այդ ինչ հզոր է Սուրբ Փոքին, այդ ինչ զորավոր է Սուրբ Փոքի Աստվածը, ես այն դեմքով չեմ տեսել, յաթիգուկից եմ տեսել, այդ ինչ պատերազմվար է Սուրբ Փոքին, ու ես ավել ուրախացած լծած ասում եմ, ես Հիսուսի այրան գինն եմ, ես իրան եմ պատկանում։ Քուր երեխաներ, այդ ինչ պատասխան է Սուրբ Փոքին, ու որ ավարտեց այդ պատասխանը, դամ ծերացրեց, քշեց ինձանից, այդ ինչ կոտրատա է Սուրբ Փոքին, ու սեց Սուրբ Փոքին հորը փառավորել, հորը եկրպակել, այդ ինչ անուշ երկ է երկրում Սուրբ Օգին, ու ոնց իմ հոգու հետ մեկացավ, իմ հոգին Սուրբ Օգու հետ մեկացավ, գրված այդպես, որ մեկան դանը մեկ հոգի, իմ հոգին է ստեզ երկրպակել տիրոջը, այդ երկին մեկանալ, այդ ինչ անուշ մեղեդիր, այդ ինչ անուշ եղանակ է, քուր երեխաներ, այդ ինչ անուշ է, որ վերջացրեց, այդ հիշում է ասի, Արտանամ առավոտ, որ երկանել է երկեմ, մել երկանակել է նորից երկեմ, լրի մորացա, լրի պրծա, որ վերջացրեց Սուրբ Օգին,
İnsan ses gides inşa var. Gides inşa var. Lisiş gidem inşa var. Esfos yenkemi baratıyon çasız. Or hosaz hokiyom imet. İmbeçes hosaz. Esfos asız uzmasay ester var. Romayetsiz. Kut. Samvet. Sayın hosaz. Nün hokin al. Օգտան կհասնի, հոգին ա, օգտան կհասնի, մեր տգածներուն, քանզի ինչ բանի համար, աղոտվենք ըստ արյունավույն, չգիտենք, բայց ինքը հոգին, բարեխոս կլամ մեզի համար, անբարբար հառաչանքներով. Եվ ստվերը կնողը գիտե, հոգին ինչ խորելը, քանզի աստու կամքյամ է մատ, բարեխոսում կնե սուրշտերի համար. Արան սուր փոքու զորության արանց անձամ աստու հոգու մենք չենք կարա ան կարող են եւ Քրիստոսը եկեղեցին երկրի վրա պատրաստողը ինքը սուր փոքին ա փակմեր աստու զուն կենտանի փակ իրավը մեզ չի թողե նա որ սկսեցնե մեջ իր բարի գործը նա պիտի ավարտի հասնի դու բրդի ճշմարտությունը դու կաչի ճշմարտությունից Մի կարճիկո վիճակից, մի կարճիկո մարտահրավերներից ու ձևերից, անովը ինքը տերնա, դու պիտի համաձայնվես, ուզես, ընտրությունը դա պիտի կատարվի ամեն օր, ամեն վայրկյան, ես համաձայն եմ Տեր, արա իմ մեջ Սուրբ Հոգի Աստված, արա իմ մեջ Սուրբ Հոգի Աստված. Եվ են հաբրտավին օրվա համար, ինդի եկեղեցին, պատրաստողը Սուրբ Հոգին ա, եկնքում բավական անողը, ուդի հաբրտակվես, բավական անողը Սուրբ Հոգին ա, կո մարդեն ուժերը չեն, կո մարդեն զորությունը չեն, այլ աստու հոգուցն ա, ներ գործի ինքը մեր մեջ, եվ որ դու ընտրում ես, համաձայնվում ես, մեղքը մերժում ես, ու մեզ աղ քեզանից վանում ես, հիմա քեզ ես գործակից, Սուրջ փոքին, Սուրջ փոքին, ինչ որ ասես բոլը դա պետք է, բայց դե սա լոտ մարդկային ուժերի վրա չի, դե գործակցի Սուրջ փոքին, մատեն ուղի աշխատանքը, մատեն ճիկտու աշխատանքը, քրտինքը, չի կարծես կամ ինձ հոգևոր դարձնեն, գործակցի Սուրջ փոքին, դա ասում ես մեզերիս համար, այդ փոքր երեխան շատ է դա հասկանում, դե ու դեմ փոքրում էլ ա Սուրջ փոքին ներ գործում. Իհարկե, իհարկե, բայց նա հրատ ա պետք, երեխան ուզում է մոր մեջ, հոր մեջ այդ կենդանի հավատը տեսնի, այդ կենդանի կյանքի հարդակությունը տեսնի, մոր արդասունքը տեսնի, մոր ծնգած ծնգերը տենա, դու հոշ առաջ հոր այդ միասին, իր հասնականամ, մեկը մի ստեղամամ է սերը տենան երեխաները, նենք օրինակելի քուր երեխաներ ջան, ժամանակը շատ մոտ շատ մոտ է ժամանակը եթե ճիշտ ասես մենք իշկամ ենք զբաղվում այդ զիբիլներով այդ ունային բաներով իշկամ ժամ ենք մենք տրամադրում դրան մանավանդ այս պատերազմային օրերի մեջ անդադայա քուրեր ես պետք դա լինի այն ինչ որ կրված ինչ որ որոշված ավել բան չի կարելի հաղորդի խնդրի, փապակի, ծառավի, կապվի սրա հետ, եկին կացնի, եկին կացնի, իմ խոսքը բնավ չի անցնի, ասեց Հիսուսը, դեթ ուզեր այսօր մենք մեզ բացտուգենք, մենք մեր ներսը պատրաստենք դուրս առաջ, մենք մեր ներսը մար ուղեինք դեպի Տերը, մենք ստապվենք, մենք արտանայինք, ինչպես Եբրեացի թղթի մեջ, արտանձը ու կքնանաս, ու կանգնի մեռներից, Քրիստոս քեզի լույս ժամանակը ծախու արեք, օրերը չարեն։ Ուրեր եղբանը ջան, մեզ զանալա պետք, մեզ տրջոն հրիվելա պետք, մեզ մոտ է պրգությունն ավելին, քանի այն ադը մենք հավատացին, նա մեզի մոտ է պրգությունը, և մենք սպասում ենք եկեղեցու հապշտապելուն, քիչ օր ա մնաց եկեղեցու համար, քիչ ժամանակներ կան եկեղեցու համար, դի եկեղեցին շուտով հապշտակվի, որ հայտնվի այն անօրենը, ու վայք ես երկիր, որ հանգարծագին կմնաս, վայք ես քուր եղբայր, որտե վայ ինչ վատ արումով չեմ ասում, իհարկե, վայ որ դու մնասիր հետ,
ու մեզ տեղուսը պիտի գա։ Մեզ դժվարություն կլինի քուրերի աղբաները ջան։ Մեզ նա մեզ ու մեզ ինչա պետք մտնել հափշտակության մեջ, առաջիհարության մեջ, ու գա մեր տերը, գա մեր փեսան, իր հասն լի պատրաստ փեսային դիմավորելու։ Իր հասն լի սրբության զարդանքի մեջ փեսային դիմավորելու։ Ով հարս արտացի, ով հարս զորացի, հաճի Քրիստոս կյանքը քո վրա, հաճի սմոգը զարդանել հոգուդ աշխարհի մեջ, ու պես անդիմանում պատրաստի, նա պիտի չնշանա, պիտի գա մեր պես անշուտով, եկնեք այդ ավարդի, պիտի եղեցի լեկիկ մտնի, ժամանակը մոտա, էլ ժամանակ չկա, Դերը մոտա, նա պիտի գա, թող սուպոգին կենթանի, իրա հելնեք թափի մեր հոգով էչ, մենք զրանանք, լեսեք արզուրին ծամ ասվածայի, իրա վերկայի կոչումի, այդ իրա ունքի մեջ պտելու, ձե ընդրությո կոչումը հաստատեք աստե ավետարանը, քո հերտ այս սորևի, հաստատվես շիշմատության մեջ, քո դրությունը կատարվի, քո հոգուտ մեջ, որ եկիք մտնես։ Ժամանակ չկա, դուրջ օրը շատ մոտա, մոտա ու կարտուրակները, մերժի մեղքը, մերժի աշխարհը, դու այդը ատի չես, քո դուրը եկիք դապանված, եկնայի քարդացի ես, կնքված սուրբոքով, կնված արյան պատվական, կնված արյան Քրիստոսի, քո աննկնան կրկի մեջ, Դիրանն ես պատկանում, զորացի հարազատ, զորացի